ՊՑ գնդի գրավումն ու Կրեմլի հիստերիան։ Հուլիսի 17-ին Սասնա Ծռեր խմբի անդամները գրավեցին ոստիկանության պարետապահական ծառայության գունդը եւ առ այսօր շարունակում են վերահսկել այն։ Այդ իրադարձությունները զուգորդվեցին Հայաստանի ոստիկանության կողմից խաղաղ քաղաքացիների հետապնդումներով, ապօրինի ձերբակալումներով, ծեցով, խոշտանգումներով եւ համակենտրոնացված կերպով զորամասերում պահելով։ Այդ իրադարձություններին անդրադարձան Եվրոպական միությունը, ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը։ ԱՄՆ-ի պետ դեպարտամենտը ցավակցել է սպանված գնդապետ Արթուր Վանոյանի ընտանիքին եւ դատապարտելով Հայաստանում քաղաքական նպատակներով բռնությունները կոչ էր արել հայկական իշխանություններին իրավիճակին մոտենալ զսպվածությամբ։ Հայաստանում Եվրամիության պատվիրակությունը անդամ պետությունների դեսպանատաների անունից եւս դատապարտել էր զինված խմբի կողմից ուժի կիրառումը, ցավակցել զոհված ոստիկանի ընտանիքին, արագ ապակինում մաղթել դեպքերից տուժողներին եւ ապա մտահոգություն հայտնել ոստիկանության կողմից անհամաչափ ուժի կիրառման եւ զանգվածային ձերբակալությունների վերաբերյալ։ Եվրամիության պատվիրակությունը մասնավորապես դատապարտել է ոստիկանության այնպիսի իրավախախտումները, ինչպիսին օրինակ ոչ պատճաչ վերաբերմունքը բերման ենթարկվածների հանդեպ եւ վերջիններիս բժշկական ու իրավական օգնության մերժումը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, ի տարբերություն ԱՄՆ-ի եւ Եվրամիության, շատ ավելի միակողմանի հայտարարություն է արել։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը, իր երկրի անունից խստիվ դատապարտելով ՊՊՑ գնդի գրավումը, այն անվանել է «կրիմինալ դրսևորում» ու սատարել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ձեռնարկվող բոլոր գործողություններին, անցկացնել միջադեպի սպառիչ քննություն եւ պատժել մեղավորներին։ Միամտություն կլիներ հուսալ, որ իր իսկ երկրում մարդու իրավունքները չհարգող Ռուսաստանի Դաշնության կառավարությունը կդատապարտեր Հայաստանում ընդդիմախոսների դեմ բռնությունները։ Սակայն պաշտոնական Կրեմլը էլ ավելի հեռու գնաց եւ իրավիճակի մեղքը գցեց Եվրոպական միության վրա, իսկ այդ կառույցի հայտարարությունը որակեց միակողմանի։ Այսպիսով, Ռուսաստանը հերթական անգամ Հայաստանում զուտ ներքաղաքական գործընթացում փորձում է տեսնել արևմուտքի հետքը։ Սա թերևս կարող է պայմանավորված լինել այն հանգամանքով, որ բողոքի ալիքը բարձրացել է Ռուսաստանի ճնշումների ներքո Արցախյան հարցում հայկական կողմի զիջումների հեռանկարով։ Իսկ այս բողոքի ալիքները անկախ հանգուցալուծումից կարող են օգտագործվել ռուսական ճնշումներին հակազդելու համար։ Ամենայն դեպս, հաստենք, որ ի տարբերություն Եվրոպական միության եւ Ամերիկայի, Ռուսաստանին չի մտահոգում Հայաստանում ոստիկանական բռնաճնշումներն ու մարդու իրավունքների համատարած խախտումները։